վաղուց դպրոցական թեմայով վիդեո չի եղել, բայց այդ հարցը հենց հիմա կլուծեմ։ Թոփ 3 բաներ, որոնք անում են ուսուցիչները, բայց իրականում չպիտի անեն։ Վիդեոն գնոց։ Երրորդ տեղ՝ իմ մանկական տրավման, երբ ուսուցիչները դասարանի մեջ սկսում են զույգավորել աղջիկ տղա իրար հետ, սկսում են couple-ներ ստեղծել, սկսում են ամուսնացնել, բաժանվածնել, հարաբերություններ հարթել։ Էդ ի՞նչ ա։ Հինգերորդ դասարանի մայրենի դասատուին փոխարինող էր եկել, կողքս մեր դասարանի տղեքից մեկը էր նստած, սենց արեց. Իրար հետ եք։ Հինգերորդ դասարանի մեծ կնիկ էր։ Հասկանում եք հիմա որտեղից է տրավման ձևավորվել։ Երկրորդ, էլի մանկական տրավման ա, լավ եմ անում։ Երբ անգլերենի ուսուցիչը մտնում է դասարան, ասում է. «Hello children, hello teacher, sit down»։ Դասի այ էս սկիզբը։ Խիա միշտ է դասը նույն ձև սկսում։ Դրա դարդից էլ ոչ մեկ անգլերեն չի սովորում։ Hello guys, how are you? Քա էս vibe-ն ունի, ոչ թե hello children, hello teacher. Don't do that։ Եվ առաջինը՝ փոքրիկ հոգու ճիչ։ Երբ երեխաները դասից փախնում են, ես գիտեմ, որ ուսուցիչները թքած ունեն դրա վրա, բայց ամեն դեպքում պետք է ջղայնանան, բայց չեմ կարա դա ապացուցեմ։ Չեմ խրախուսում դասից փախնելը, բայց և չեմ խրախուսում ուսուցիչներին շան լափը երեխաների գլխին թափելը։ Bye bye։